Ներքին գործերի նախարարության ենթակա ծառայությունների աշխատակիցները անկախ եղանակային կամ այլ պայմաններից օպերատիվորեն արձագանքում են յուրաքանչյուր արտակարգ իրավիճակի, օգնություն ցույց տալով քաղաքացիներին։ Հերթական նման դեպքը հունվարի 20-ին էր։ Ձնաբեկի պատճառով ճանապարհը փակվել էր, եւ հղի կնոջը հիվանդանոց տեղափոխելու համար շտապօգնության մեքենան չէր կարողացել մոտենալ։ Օգնության էին մեկնել փրկարարներն ու պարեկները։ Նրանք Արագածոտնի մարզի Շենկանի գյուղից ամենագնացով հղի կնոջը տեղափոխել էին Ռիաթազա գյուղ, մոտեցրել շտապօգնության աշխատակիցներին, ինչից հետո էլ տեղափոխվել էր բժշկական կենտրոն։ Երկու օր անց, հունվարի 22-ին, կրկին անհրաժեշտ էր փրկարարների օգնությունը։ Ձնաբեկի պատճառով ճանապարհը կրկին փակ էր, եւ մայրացած կնոջը նորածնի հետ պետք էր տեղափոխել տուն։ Փրկարարների, պարեկների եւ բժիշկների օպերատիվ ու պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում մայրիկն ու նորածինը տանն են, եւ ամենակարեւորը՝ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։